Ողջույն, այսօր կրկին պարզելու ենք, թե ինչ հետաքրքիր գնումներ են կատարվել քո գրպանից։ Համաձայն պետության կարիքների համար կատարված գնումների հաշվետվության պետական եկամուտների կոմիտեն այս տարվա փետրվարին կատարել է գրասենյակային կահույքի գնում։ Բազկաթոռներ հատը 90-ից 181,000 դրամ արժողությամբ, աթոռներ 69-ից 113,000 դրամ արժողությամբ, գրասեղանի հավաքածուներ մինչև 2,700,000 դրամ, զգեստապահարաններ մինչև 328,000 դրամ արժողությամբ եւ այլն։ Ընդամենը շուրջ 55 միլիոն դրամի կահույքի գնում։ Պետական եկամուտների կոմիտեից պարզաբանում են, որ կահույքը գնվել է հարկային և մաքսային ծառայողների նորաստեղծ ուսումնական կենտրոնների համար։ Ուսուցման գործընթացի պատշաճ արդյունավետությունն ապահովելու համար ստեղծված ուսումնական կենտրոնները պետք է հագեցած լինեն միջազգային չափանիշներով նախատեսված բարձրորակ հարմարավետ կահույքով, նշում են ՊԵԿ-ից։ Ստացվում է, որ ուսումնական կենտրոնի սաները նստելու են նույնքան արժողությամբ կահույքի շուրջ, որքան կազմում է Հայաստանի գերակա ոլորտ հռչակված զբոսաշրջության տարեկան բյուջեն։ Հաջորդ շաբաթ պարզելու ենք, թե որքան գումար են ծախսում պետական կառույցները բենզինի վրա։